Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Իմ մոտ տպավորություն կա, որ ընդդիմադիր խմբակցությունների ներսում չկա միասնականություն եւ չկա ինչ որ ձևով կառավարող մարմին։ Ես անկեղծ այդ տպավորությունն ունեմ, որովհետեւ կան մարդիկ երկու խմբակցություններն էլ, որ լրիվ իրենց գործնեությունը իրենք ասելիք չունենալու պատճառով, բնական է, բովանդակայուն ասելիք չունենալու պատճառով, փորձում են ինչ-որ վիրավորանքների, ինչ-որ պիտակների, չարաճճիության միջոցով աչքի ընկնել։ Ես դիմում եմ մեր ընդդիմադիր գործընկերներին, եթե դուք չեք կարողանում ձեր գործընկերներին զսպել, դա կանեմ ես, ու թող որևիցե մեկի մոտ կասկած չլինի, որ անելու եմ ամենախիստ ձևով։ Ես դիմում եմ իմ գործընկերներին ամեն մի սադրանքի, մի արձագանքեք։ Մարդիկ պարտվել են, շատ մրմրացել են այդ պարտությունից, այդ մրմուրը միջև հիմա ոմանց մեջ է, չեն կարողանում հասկանան, թե իրանք այդքան փող ծախսելուց հետո, այդքան ատելություն տարածելուց հետո, այո, ես պնդում եմ, որ ատելություն տարածել են իրենք, որովհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եղել է ընդդիմություն, եւ եղել է ընդդիմություն ամենածանր ժամանակահատվածում, երբ որ իրոք Հայաստանի Հանրապետությունում կային քաղբանտարկյալներ, երբ որ կար մեծագույն կոռուպցիա, երբ որ կար ծեծ ջարդ, երբ որ ոստիկանները փողոցում կանանց ծեծում էին մահակներով, այդ ժամանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իրեն թույլ չի տվել նման ատելություն տարածել։ Այդ եկավ այն ժամանակ, երբ որ սկսեցին իրարից փողով առնել հեռուստաընկերություններ, որպիսի վարկաբեկեն Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ընտրված եզակի ընտրված իշխանությանը։ Արհամարեք, խնդրում եմ ձեզ, արհամարեք, դա իրանց թուլությունն է, դա իրանց անկարողությունն է, վերջին ճիճն է։ Գիտեք, այս ընտրությունների ընթացքում մի շատ կարևոր արձանագրում եմ ուզում անել, այն բոլոր մարդիկ, ովքեր որ հայհոյանքներ օգտագործեցին եւ փորձեցին աչքի ընկնել, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իրանց մերժեց իրանց տերերի պես, եւ իրենք հայտնվեցին քաղաքական աղբանոցում։ Եվ ես ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ, ես հասկանում եմ, որ մենք բոլորը շատ լավ գիտենք, թե ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում, եւ մեր քաղաքացիներն էլ գիտեն, խնդրում եմ այդ մանր մունր սադրանքներին, կրթություն չունեցող, դաստիարակություն չունեցող մարդկանց արտահայտություններին, թե ներսը, թե դուրսը, մի արձագանքեք։ Այդ ինչ ձև է, ուզում եմ հասկանամ, պատգամավորը վերակենում ձեռով անում ես պատգամավորին, դուրս գալուց առաջ ասում եմ, այդ ինչ ձև է, տեղը չեն բերել ուրեն եկել, ասում եմ, տեղը չեք բերել ուրեք եկել, սա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է, ամենախիստ ձևով կրկնում եմ, արձագանքելու եմ, կգնաք կդիմեք տարբեր տեղեր, էթիկայի հանձնաժողովներ, սահմանադրական դատարան, ինչ ուզում եք արեք, ազգային ժողովը գործելու է բնականոն ձևով, եւ այդ գործելու համար անելու եմ ամեն ինչ։